Հազարին 1990 վեցի սեպտեմբերի 18-ին Երևանում նշում են երկաթուղու մայրաքաղաք մտնելու 100 տարին։ Պատմությունը հարուստ չէ, Հայաստանում երկաթուղային հանգույցներ էին միայն Ալեքսանդրապոլը եւ Երևանը։ 1997-ի այսօրը Լևոն Տեր-Պետրոսյանը մասնակցում է մայրաթուրի վերանորոգված Գևորգյան ճեմարանի վերաբացմանը։ Կաթողիկոս Գարեգին առաջինն ասում է, որ ուզում է դասավանդել այս ճեմարանում։ Այստեղ ժամանակին դասավանդել է նաև նախագահը։ Եվ ինչպես վեհապարը ձեզ հավաստեց, ես էլ ուզում եմ հույս հայտնել, որ պաշտոնաթողությունից հետո ինձ նորից կվիճակվի այդ պատիվը դասավանդելու ձեզ ճեմարանը։ 1999-ի սեպտեմբերի 18-ին Մայրաքաղաքի փողոցներում տեղաշարժվում է զինվորական տեխնիկա։ Այս տարվա խորհրդարանական ընտրությունների շեմին բարեկարգված փողոցների ու պողոտաների ասֆալտը նախշազարծվում է տանկերի թրթուրավոր անիվներով։ Ընթանում են անկախության օրվա զորահանդեսի նախապատրաստական աշխատանքները, հարազատների համար լավառիթ է տեսնել իրենց զինծառայող որդիներին ու եղբայրներին։ Պատահական մանենք եկել ու գտել ենք, ոչ թե նախօրոք պայմանավորվածություն չկա։ Նույն օրը Երևանի մամուլի ակումբն ամփոփում է լրատվական տարին։ Մամուլը վարչապետ Վազգեն Սարգսյանին ավելի շատ է հիշել, քան նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Ակումբն ամփոփել է 10 թերթի, 6 հեռուստալիքի և 1 ռադիոկայանի տվյալներ։ Վարչապետը լավատեսության մարմնացում է։ Մուսա Լեռան հերոս ամարտին նվիրված հանդիսություններին 1999-ի այսօրը մասնակցող թուրք մտավորական Ռաքոբ Զարաքոլուն հայտարարում է, որ 1915-ին թուրքերը ցեղասպանել են հայերին, այնուհետև մարդիկ պարում են, հետո բաժանվում է հարիսան կարմիր բերետավորների միջամտությամբ։ Դեռ մեկ շաբաթ առաջ է լրացել օպերային թատրոնի իշխանությունների առջև դրված վերջնաժամկետը վերջին ամիսների չվճարված աշխատավարձերը վճարելու պահանջով, փող այդպես էլ չեն ստացել։ Նվագախումբը հրաժարվում է նվագել Տրավիատայի նախորդ օրվա փորձի ժամանակ, տնօրինությունը մտածում է նվագախմբի անդամներին հազարական դրամ բաժանել, ամոթ է, ասում է նվագախմբի ղեկավար Օհանդուրյանը, որն անձամբ իր գրպանից նվագախմբին վաղը կբաժանի 10,000 դրամ։ Սա մի միրայիշներին որոշ փոքրիկ մխիտարանք է, դա 5 ամսվա աշխատավարձի բան գումար չէ։ Անկախության 11-ի տոնակատարություններին մասնակցելու համար Հայաստանը ժամանում Շառլ Ազնավուրը, ինքը միաժամանակ Հայաստանի դեսպանն է ՅՈՒՆԵՍԿՕ-ում եւ արդեն այնքան էլ հաճախ չի երգում։ Իդեպ չի խոստանում նաեւ, որ կներգաղթի Հայաստան։ 77 տարագնից դժվար կգա։ Նույն օրը ընդդիմությունը Աջափնյակում Ռոբերտ Քոչարյանին նշեցնում է, որ ինքը բարոյական իրավունք չունի երկրորդ անգամ առաջադրվել նախագահի թեկնածու։ Նրա օրոք տեղի են ունեցել մի շարք սպանություններ ներառյալ հոկտեմբերի 27-ը։ Այո, իշխանությունները ակնհայտորեն հովանավորում են ահաբեկիչներին։ Հոկտեմբերի 27-ով լուծվել է իշխանության խնդիր։ Այդ ոչրագործության հետևանքով իշխանությունը կենտրոնացել է Ռոբերտ Քոչարյանի եւ նրա վարչախմբի ձեռքում։ Նույն օրը Շավարժ Քոչարյանը սահմանադրական դատարանին է ներկայացնում Բաշխիր ցանցերի սեփականաշնորհման մասին օրենքի ընդունման հակառակորդական հարցը։ Օրենքն ընդունվել է միմյանց փոխարեն քվեարկելու արդյունքում։ Դրանով ըստ էության ոտնահարվել է նաև ազգային ժողովի իրավունքը։ Այսօր մենք ականատեսնենք մի գեղեցիկ սոցիալական Երևանում նախադեպը չունեցող քաղաքաշինական ծրագրի իրականացման սկզբի։ Դավիթ Հաշենի միամայի տարածքում մանկատունն ավարտած երեխաների համար կառուցում են բարեգործական թաղամաս Հույսի ավան անվանումով։ Խոսքը 200 առանձնատան մասին է։ 2003-ի սեպտեմբերի 18-ին Հայաստանի կառավարությունը Ռուսաստանի էլեկտրաէներգետիկ մենատիրոջ ՌՕԵՍ ընկերությանն է փոխանցում Մեծամորի ատոմային էլեկտրակայանի հավատարմագրային կառավարումը 5 տարի ժամկետով։ Դա տեղի է ունենում այն բանից հետո, երբ տարեկան 100 միլիոն դոլարի հոսանք արտադրող ԱԵԿ-ը այլևս չի կարողանում վճարել Ռուսաստանից ներկրված միջուկային վառելիքի դիմաց գոյացած մոտ 40 միլիոն դոլար պարտքը։ 2009-ի այսօրը Մատենադարանի մոտ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարում է, որ իրենց Ղարաբաղի կորուստի գնով ձեռք բերված իշխանապողություն պետք չէ, իրենց պետք է Սերժ Սարգսյանի քաղաքակիր հրաժարականը։ Նախագահի պաշտոնից Սարգսյանի հրաժարականի պարագայում ես իմ թեկնածությունը չեմ առաջադրելու։ Բացառությամբ մեկ դեպքի, եթե հանկարծ առաջադրի Ռոբերտ Քոչարյանը, ես կառաջադրեմ։